Մենք տաղավարում արդեն հյուրընկալել ենք Նուր անունով ոսկերիչ դիզայներին, մարդը տարբեր եթերներում, տարբեր առավոտներում արթնացրել է մարդկանց իր գեղեցիկ գործերով, այսօրվա մեր եթերը իր ներկայությամբ պատվել է Նուրը, բարի լույս, խոսացող Նուր, եթե ուզում եք և գեղեցիկ տեքստեր լսեք, արթնացեք և հեռուստաէկրաններից ոչ մի տեղ մի գնացեք։ Խոսացող Նուր ֆրազը շատ լավն է։ Չէ, այդքան ասենք տարբեր ուրիշ բաներ անելուց հետո կարար եւ խոսար չէ։ Այդքան Նուր կարծում եմ մերին շատ ու շատ հարցեր ունի քեզ այսօր, որովհետեւ նա հիացած է քո գործերով պարզապես, որովհետև առիթ եմ ունեցել մեկ անգամ ձեր արվեստանոցում լինել տարիներ առաջ, դուք երևի չեք հիշում, բայց դուք ցույց եք տվել ինձ ձեր գործերը, ամեն դեպքում ծանոթ եմ ձեր գործունեությանը ու նաև գիտեմ, որ Նուրը շատ պատահական է որպես ձեզ համար անուն, կնքվել, հա, դպրոցական տարիքում մասնակցել եք, հա, մանկապարտեզում մասնակցել եք ինչ-որ միջոցառման, այնտեղ որպես Նուր, հա, այդ միրգը ու այդպես մնացել է։ Իսկ դուք ինչ նմանություններ այս տարիների ընթացքում ինչ-որ բան կապվում է Նուրի հետ։ Մրգի հետ նկատել եք։ Խորհրդանշի։ Կեղևը շատ լավ է։ Չէ, Նուրը իր խորհուրդ ունի, չէ, այդ խորհուրդը։ Հա, չէ, տարբեր խորհուրդներ տարբեր մրգերի մեջ կարելի է ներդնել, հա, օրինակ խնձորի մեջ էլ կարելի է շատ-շատ խորհուրդ դնել, եդեմական խնձոր եւ այլն, եւ այլն, ու պատմել ու խորանալ։ Կարծում եմ, եթե ուղղակի էներգետիկ զգայարանները միացնես, այդ նմանությունը, հա, միացվի, ապա այդ նմանությունը երևի թե ուղղակի զգայարանների վրա, հա, անկալումը լինի զգայարանների վրա, եւ ոչ թե բառացիորեն փաստել, որ այ հատիկների 365 հատիկը, իդեպ ոչ միշտ այդպես իրականում, չնայած այդպես էլ ալին, բայց այդ Նուրի խորհուրդը, ինքը Նուրը այդ որպես այդպեսին խորուրդ տենց մեծ ընչունի, հա, ինքը ուղղակի շատ սիմվոլիկ գեղեցիկ միրգ է, իրականում շատ գեղեցիկ եւ ոչ մի բանի չնման, եթե նկատել եք, ոչ մի ուրիշ մրգի ինքը նման չի իր կառուցվածքով, Սիրանը նման է Սալորին մեծ, հա, Սալորը մի քիչ էլ մեծանա Խնձորին նման, իր կառուցվածքով, իր կերպարով, հա, իր ներսի այդ հատիկների դասավորվածությամբ ոչ մի բանի նման չի։ Ձեր ներսի քանի հատիկն է հիմա արթնացած, օրինակ եթե չէ, բոլորը շուտ եք արթնանում։ Առհասարակ այդքան էլ չէ, որ ասեմ շատ շուտ, ժամը 5-ին առավոտյան ես արթնանում եմ մեղրաջուր խմելու նպատակով, նրանից հետո նորից քնում եմ եւ արթնանում եմ տենց 9-ին 10-ին։ Հիշողության խնդիր ունեք։ Չէ, ուղղակի փոքրուց տենց սովորել եմ, այ երբ ինձ սկսեցին Նուր ասել, այդ ժամանակ ես սկսել եմ մեղրաջուր։ Ես եթե պատրաստ ենք, կխնդրեմ որպեսի մեր մոնիտորին գնա արդեն Նորի գործերը ու սկսվի առավոտյան վաղ հրաշք մեկնաբանությունները, ինչ է, ոնց է եւ ինչ նյութեր են օգտագործված ու ինչ խորհուրդ են պարունակում։ Շատ արագ եմ փոխարկվում իհարկե, բայց հիմնականում ես գիտեմ, որ դուք բոլոր նյութերով էլ համարյա աշխատում եք, չէ՞։ Այո, հիմնականում, որ հիմնականում պատվիրատուից է կախված, նա ինչ է ուզում, իմ մտքից, այսինքն ինչ եմ ես պատկերացրել տվյալ պարագայում թեմայից, ինչ է թեման։ Իսկ այ օրինակ ես կարծացել եմ, որ դուք Շուշան Պետրոսյանի համար պատրաստած զարդը մատանին կոչում ես Շուշանից երազը, ճիշտ է։ Այ այդ անունը ով է դրել։ Ես։ Դուք ինքն եք նրա հետ համաձայնեցնելով, թե ուղղակի ես քեզ նվիրում եմ այս մատանին, որը կոչում ես Շուշանից երազը։ Շուշանը, Շուշանի համար պատրաստեցի մատանի եւ երբ որ Շուշանը արծեց ինչ է անվանել, ասեցի Շուշանից երազ, որովհետեւ դա իրականում Շուշանի երազն էր։ Որովհետեւ գրեք ինչ ներ ունեցավ, շատ փոքր տարիքում ես մի օր իմացա, հա, Սամվել Պետրոսյանի արվեստանոցում մի օր ինձ համար բացահայտեցի, որ շատ փոքրիկ տարիքում Շուշանը երազել էր բալետի պարուհի լինել, եւ Սամվելը Պետրոսյանը նկարել է Շուշանին, շատ գեղեցիկ մի նկարա նկարել, որտեղ որ Շուշանը բալետի պաչկայով է եւ պուամպներով է, եւ այդ երազը փորձեցի մատանու մեջ իրականացնել։ Շատ լավ։ Ես ուզում եմ, որպեսզի մեր խոսակցությունը ընդհատվի եւ մենք ավելի շատ տեսնենք այս գործերը, հիանանք ու արթնանանք գեղեցկությամբ, որովհետեւ խոսքի նաեւ դու
Ես խոսեմ։ Ես խոսեմ։ Պարզապես դիտենք ավելի շատ։ Մոսկվայի գեղեցկության մրցույթի այդ աղջիկների թագը, ու միակը, որը փոխանցովի է, ձեր գործն է, չէ՞։ Այո, շատ շուտ, վա, շատ վաղ։ Բայց կարծեմ մինչև հիմա դեռ պահպանում է, որ դա փոխանցովի է։ Այո, մինչև հիմա դա փոխանցվում է դեռ, ինքը փոխանցիկ թագը, որը պահպանվում է քաղաքապետարանում, Մոսկվայի քաղաքապետարանում, եւ ինքը փոխանցիկ թագը։ Գիտեք, ինչպես եւ բոլոր երևի թե արվեստագետները, հա, իրենց կյանքում 5 գործերից ամաչում են, որովհետեւ աճում ես, սկսում ես այլ կերպ նայել, այլ որակի մեջ աշխատել, այլ ձևերի մեջ եւ այլ մոտեցման մեջ աշխատել, եւ 5 գործերը քեզ թվում են, որ այն ճամուտա, որ ես դա սարքել եմ։ Բոլոր նրանք, ովքեր այսօր քաղաքում, դու էլի հարցեր ունես, ես էլ մեկ-մեկ հարցեր գիտեմ։ Ուզում եմ պարզապես ասել, որ 7 աղբյուրից երբ ջուր եք խմում, այդ հետաքրքիր ցայտ աղբյուրի կարկասը, նաև Երևան ժուրնալի հետ միասին, ամսագրի հետ միասին գաղափարն է նորին, եւ շատ գեղեցիկ գտեք, ասա էլի նոր, բաց այդ Անուշ լինի այդ տարբերակը։ Հա, այնտեղ թակնագիր կա, որ բացի թակնագիրը ինքը գործող երևույթ է, այսինքն արևի լույսը ընկնելուց այդ խմելու ձողին, այսօր ուշադիր եղեք, հա, հանրապետության հրապարակ, այսօր արևային չի եղանակը, այդ ձողին շողքը կծված տեղում, ներքևի մասում կամ տարեր, 12 տար հայկական Այբուբենի տարերը, եւ Ա տարը ժամը 12-ն է, Բ տարը հետեւաբար ժամը 1-ն է, Գ տարը 2-ն է, եւ ինքը ճիշտ աշխատող ժամացույց է այս դեպքում, այսինքն արևով կարելի է հասկանալ ժամացույցը։ Ու Անուշ լինի եւ վերևի հատվածում, եթե փնտրեք այդ զարդանախշի մեջ, ապա մոնոգրամային ձևով, այսինքն թաքնագրված բանի մեջ, այդ զարդանախշի մեջ կարող եք կարդալ մի ֆրազ, որը հնչում է հետևյալ ձևով. Անուշ լինի